Երեկ հունիսի 8-ից 9 Ախալքալաքի շախմատի դպրոցում պաշտոնապես մեկնարկեց շախմատի առաջնություն մեծահասակների միջև, որը համախմբել էր մունիցիպալիտետի շախմատասերներին քաղաքապետարանի աջակցությամբ։ Շատ ուրախ ենք ձեզ նորից տեսնելու համար մեր շախմատի դպրոցում։ Մրցույթը համարում ենք սկսված, հաղթել արժանագույնը։ Դա է խիսելի գամաժևա։ Եզրափակիչ մրցաշարում մասնակցեցին ավելի քան մոտ 20 մրցակիցներ, որոնք ունեին տարբեր որակավորում այս մրցման առումով։ Լարված ու հետաքրքիր մրցապայքար ստացվեց, ինչպես լինում է միջազգային մրցույթներում։ Քաղաքապետարանի կողմից առաջին, երկրորդ և երրորդ տեղերի մրցակիցները ստացան համապատասխան մեդալներ, արժանացան հավաստագրերի ու նվերների, նաև պարգևատրվեց Ախալքալաքի մունիցիպալիտետի շախմատի դպրոցի տնօրեն Վահան Սողոյանը։ Ուզեմ շնորհակալություն հայտնել ձեզի ձեր ակտիվ մասնակցության համար, շնորհակալություն ձեզի բոլորիդ։ Այս տարի ավելի շատ էր մասնակիցները, դա թող ևս մեկ անգամ և մրցաշար տեղի ունեցավ շախմատի մրցավար Ախալքալաքի մունիցիպալիտետում ընդհանուր։ Ցանկանում ենք, որ եկող տարի ավելի շատ լինեն մասնակիցները, անցյալ տարի, ինչպես հիշում եք, մի քիչ ավելի քիչ էին, այս տարի ավելի շատ են, եկող տարի ավելի շատ լինի։ Սա ևս մեկ անգամ խրախուսանք է շախմատին։ Եվ այստեղ ձեր բոլոր խաղերից հետո հաղթողները երեքը դարձան, ինչպես անենք, հաղթողները այսպիսին են, արժանավորները դարձան երեքը։ Առաջի դեր, երրորդ տեղ պատվավոր հորիզոնականը զբաղեցնում է Սարյան Աշոտը։ Երկրորդ պատվավոր հորիզոնականը զբաղեցրեց Մանուկյան Վարդանը։ Եվ հաղթող ճանաչվեց Երջանյան Ռաֆիկը։ Բոլոր ջան, ինչպես միշտ, արդեն ավանդույթ ենք դարձրել, չենք մոռանում մեր շախմատի դպրոցի տնօրենին, որ այսպիսի լավ ձեռնարկում են նման խաղեր և ձեզ հետ միասին նույն օդը շրջում է։